Ամանորին ընդառաջ թեղուտ ընկերությունը կրկին հյուրընկալել է թեղուտի ուսնողի կրտսեր դպրոցականներին, նրանց հետ միասին հրաժեշտ տալու անցնող տարվան դիմավորելու նորը։ Հյուրանոցի ինքից հրապարակն արդեն երկրորդ տարին իր վառ լույսերով, տոնական ձևավորմամբ ու հեքիաթային տրամադրությամբ շլացնում է թե փոքրերին, թե մեծերին, ովքեր ակամայից հավատում են ամանորյա հրաշքին ու մեծ հույսերով սպասում նոր տարվան։ Մաղթում ենք ձեզ երջանկություն, հաջողություններ, թող 2016 թվականը բոլորիդ համար լինի բազում վերելքների, նորանոր հաջողությունների ու լի առատության ու առողջության տարի։ Երեխաների տոնն առավել տպավորիչ ու հիշարժան դարձնելու համար թեղուտ ընկերությունը հրավիրել էր ծաղրածուների, սիրված հեքիաթների ու մուլտֆիլմերի հերոսների, որոնց հետ երեխաները մի լավ պարեցին ու ուրախացան։ Նայած ֆինանսական խնդիրներին թեղուտ ընկերությունը այս տարի եւս փոքրիկներին ուրախացնելու առիթը բաց չի թողել։ Ամեն ինչ արվել է նրանց ամանորը տոնի վերածելու համար՝ տոնական միջոցառում, տոնական նվերներ։ Իհարկե բոլորս առավել եւս թեղուտ ընկերությունը կոչված է ոչ միայն արտադրություն կազմակերպելու, այլ նաեւ շրջապատին ամենատարբեր հանրօգուտ աշխատանքներ կազմակերպելու համար։ Այդ աշխատանքներից մեկը մեր մատաղ սերնդին, երիտասարդ սերնդին ամեն անգամ դպրոցական սեպտեմբերի 1-ին նոր տարիա ավարտական մեծ ուշադրություն է դարձվում եւ այդ օրերից մեկն էլ այսօր է։ Այնպես որ դա մատաղ սերնդի եւ դաստերակության եւ հետագա մեր մասնագետների ինչու՞ չէ կանչն է դեպի թեղուտ տոնը։ Կուզեի որ մեր երկրում խաղաղություն դիրել, որը այսօր մեզ բոլորիս ավելի շատ է պետք եւ այդ խաղաղությունը ամեն ինչը կախված է այ մեր այս զգտումներով, մեր այս համագործակցությամբ եւ փոքր թե մեծ միասնությամբ։ Թեղուտի միջնակարգ դպրոցի տնօրեն Վարլեն Բաբայանը նշում է, որ երեխաներն այսօրվան վաղուց են սպասում, անցնող տարվա տպավորությունները դեռ վառ են, որոնց մասին երեխաները հիշել են ամբողջ տարին։ Յուրաքանչյուր դպրոցում տոնը հանդես է լինում նոր տարվա մանորի, բայց բոլորի ակնկալիքները կապված են թեղուտի այս հրաշալի տոնակատարության հետ։ Եվ գիտեք ինչ, սա եզակի դեպք է, ես ուզում եմ բոլորիս անունից այս պահին այս առումով հենց իմ շնորհակալությունն եմ ուզում հայտնել եւ տարիքի առումով եւ որպես տարիների փորձ ունեցող տնօրենի եւ որպես պապիկի բոլորիս անունից եւ շնող եւ թեղուտ համայնքների միջնակարգ դպրոցների բոլոր մանուկների աշակերտյան ուսուցիչների անունից շնորհակալություն հայտնել այս վեհաշուկ միջոցառումը կազմակերպելու երկրորդ անգամ է։ Մեզ թվում էր, թե պակաս կլինի քանանցյալ տարին, ընդհակառակ ավելին է։ Եվ շնորհակալություն պարոն Մեժնումյանին, բոլոր այն աշխատողներին, ովքեր որ հոգատարությամբ և նվիրասությամբ այսօր նախատեսել են ու կազմակերպում են։ Կեցեն իրենք։ Եվ մոտենում է երեխաների համար ամենասպասված պահը, հեռավոր անտառներից երեխաներին հյուր է գալիս ծմեր պապն իր նվերներով, իսկ ծմեր պապի մեծ պարկի մեջ նվերներ են շնողի ու թեղուտի առաջինից չորրորդ դասարանների 128 երեխայի համար, առաջինից երկրորդ դասարանցիների համար Անդերսենի և Թումանյանի հեքիաթների ժողովածուներ, իսկ երրորդից չորրորդ դասարանցիների համար Թումանյանի պատմվածքների ժողովածու, ինչպես նաև կոնֆետներ քաղցրավենիք։ Ինձ ամենից էլ դուր եկավ ծաղրածուն, մինիոլը, Մաշան ու Արչը, ծաղրածուն դուրս եկավ։ Կասեն, որ ես շատ ուրախ եմ, որ որպեսի ձմեռ պապը մեզ նվերներ է տվել։ Այսօր շատ ուրախ եմ, քանի որ ձմեռ պապը եկավ և մեզ նվերներ տվեց։ Ձմեռ պապին ես շատ եմ սիրում, ես շատ էի սպասում ձմեռ պապին։
2016 թվականը ցանկանում եմ լինի բոլորի համար նորանոր հաջողությունների տարի եւ քաղաքը եւ Հայաստան այնպիսի բարգավաճում ապրի, որ բոլորը մնան Հայաստանում։ Իմ ցանկությունը կայանում է դրանում բոլորիդ մեծ սեր, հավատ եւ հույս։ Ես մանկան ժպիտ խմբի ծաղազու դույդույկն եմ, ողջունում եմ բոլորի իմ հերոստատիտողներին եւ մաղթում նրանց նորանոր հաջողություններ։ Շնորհավորում ենք բոլորի ամանորը, մաղթում, որ բոլոր ընտանիքները լինեն 2016 թվականին առողջ եւ երջանիկ։ Եվ երեխաների տոնն ամբողջական դարձավ տոնական հյուրասիրությամբ եւ սուքեղ հրավառությամբ։ Նատալիա Հուսյան, Արմեն Հովսեփյան, լուրեր։